Adobe Illustrator-ում գոյություն ունի մի գործիք, որի անունն է Symbol Set, եթե նրան մենք ակտիվացնենք, և տեղադրենք, որպեսզի լինի հարմար աշխատել, ապա մենք կտեսնենք, որ այդ սիմվոլների սեթում գոյություն ունեն 8 հատ գործիք առանձին, որոնք օգտագործում են սիմվոլների հետ աշխատելիս, քանի որ ստեղծված սիմվոլները իրենցից ներկայացնում են կոմպլեքս օբյեկտներ, այսինքն խմբավորված, և մենք չենք կարողանում փոփոխել նրանց մի շարք հատկությունները, բացի դրանից այս գործիքները օգնում են կառավարել սիմվոլների դասավորությունները և ստեղծել հետաքրքիր կրեատիվ կոմպոզիցիաներ։ Դրա համար եկեք մենք ընտրենք որևէ մի սիմվոլ և տեղադրենք մեր աշխատանքային միջավայրի, ընտրելով Symbol Sprite Tool գործիքը։ Ընտրելով Symbol Sprite Tool գործիքը մենք հնարավորություն կստանանք ավելացնել կամ պակասացնել մեր սիմվոլների քանակը աշխատանքային միջավայրում ռեալ ժամանակում, այլ ոչ թե Ctrl+C, Ctrl+V հրամաններով։ Դրա համար, երբ որ մենք ընտրում ենք Symbol Sprite գործիքը, նա ունի brush-ի հատկություններ, և նրա չափը մենք կարող ենք փոփոխել ստեղնաշարի վրա համապատասխան փակագծերի օգնությամբ։ Այդ գործիքի կարգավորումները, ինչպես նաև բոլոր մնացած գործիքների կարգավորումները, մենք կարող ենք ակտիվացնել 2 անգամ սեղմելով տվյալ գործիքի վրա, և այժմ դուք կտեսնեք, որ այստեղ կան մի շարք կարգավորումներ։ Դրանցից առաջինը տրամագիծն է, diameter, որը մեր գործիքի մեծությունն է, այսինքն brush-ի մեծությունը։ Դրանից հետո մենք ունենք ինտենսիվություն, որը կարգավորում է մեր գործիքի ազդեցության արագությունը և ինտենսիվությունը, ուժգնությունը, սիմվոլների հավաքածուի խտությունը, այսինքն Symbol Set Density-ն, ինչ խտությամբ են բաշխված այդ սիմվոլները։ Դրանից ներքև մենք տեսնում ենք բոլոր այն գործիքները, որոնք գտնվում են սեթում, որոնք ակտիվանում են միայն եթե մենք ընտրում ենք Symbolism Tool option-ը Sprite գործիքի օգնությամբ։ Այստեղ կան տարբեր կարգավորումներ, Scrunch-ը, Size-ը, այսինքն չափը, նրանց spin-ը, պտույտը, գույնային կարգավորումները, ստիլերը և նրանց գունավորման գործիքը, որոնք նույնպես ունեն կարգավորումներ, մենք կարող ենք դնել միջին կամ կարող ենք դնել User Define, այսինքն որոշված օգտվողի կողմից։ Ինչպես նաև մենք ունենք Show Brush Size and Intensity, եթե մենք սա փակենք, ապա մենք չենք տեսնի այդ brush-ի չափը և ինտենսիվությունը, չենք կարող տեսնել։ Թողենք այս կարգավորումը միացրած և եկեք տեսնենք, թե որ գործիքը ինչ է անում։ Այս գործիքով մենք կարող ենք սեղմելով մաուսը ավելացնել մեր սիմվոլների քանակը, շարժելով նրանց, ինչպես նաև կարող ենք փոփոխել brush-ը, որ դուք հիմա տեսնում եք։ Եթե մենք հիմա նորից մտնենք կարգավորումները և փոփոխենք Symbol Set Density-ն, իջացնենք կամ ավելացնենք, օրինակ անենք 10, ապա դուք կտեսնեք, որ կփոփոխվի մեր սիմվոլների այդ տարածման խտությունը։ Եթե մենք այն դնենք 1,
ապա դուք կտեսնեք ինչպես կցրվեն մեր սիմվոլները։ Միջինը դա դրվում է 5, որը ակտիվացնելու համար պետք է սեղմել մեկ ուրիշ պատուհանի մեջ, որպեսզի տեսնենք փոփոխությունը կամ սեղմենք OK։ Այս գործիքով աշխատելիս մենք նաև հնարավորություն ունենք սեղմելով Alt-ը, երբ որ այն օգտագործում ենք, փոքրացնենք մեր սիմվոլների քանակը, այսինքն քչացնենք նրանց։ Այս գործիքը կոչվում է Spray գործիք, որը օգտագործում է սիմվոլի համար։ Ինչպես տեսնում եք, այս սիմվոլները պարփակված են բոքսի մեջ, մենք հնարավորություն ունենք նրա հետ աշխատել ինչպես որ ցանկանում ենք, բայց եթե մենք ուզում ենք սիմվոլի տեսքը փոխել, ապա մենք պետք է մտնենք սիմվոլի մեջ եւ այստեղից եթե մենք ցանկանանք, կարող ենք փոխել գույնը եւ վերադառնալ մեր հիմնական աշխատանքային միջավայրը, այսինքն մենք փոփոխեցինք սիմվոլի ձևը, նրա ատրիբուտները։ Այժմ անենք Ctrl+Z, ետ գանք։ Այժմ եթե մենք ունենք տարբեր սիմվոլներ, ապա այս գործիքը աշխատում է այն սիմվոլի հետ, որը ընտրած է, իսկ եթե ընտրած են երկուսն էլ, մենք չենք կարող օգտագործել այդ գործիքը եւ մենք պետք է ընտրենք որևէ մեկը, որպեսզի կարողանանք աշխատենք նրա հետ, կամ եթե մենք չենք ընտրում որևէ մի գործիք, ապա մեզ համար իլյուստրատորը կընտրի այն սիմվոլները, որը ընտրած են մեր սիմվոլների պատուհանում։ Հաջորդ գործիքը այս շարքում դա Symbol Shifter tool-ն է, որը թույլ է տալիս տեղաշարժել սիմվոլները սեղմելով նրանց վրա, այժմ ավելացնենք այս սիմվոլները, ընտրենք այս գործիքը, նրա կարգավորումները նույնպես նույնն են, համարյա որ դուք կարող եք տեսնել։ Գործիքների ներքևում դուք կարող եք կարդալ այն հնարավորությունները, որոնք դուք կարող եք օգտագործել այս գործիքի հետ աշխատելու ժամանակ, օրինակ Shift K-ը ինքը, եթե դուք սեղմեք սիմվոլի վրա, նա կբերի դեպի առաջին մակարդակ, այսինքն լայերներով կտեղավորի այդ մի սիմվոլը մյուսի վրա, իսկ եթե դուք սեղմեք Shift Alt K-ը, ապա այն կտեղափոխվի դեպի ետ։ Եթե մենք օրինակ հիմա այս գործիքով վերցնենք եւ սեղմենք, դուք կտեսնեք, որ մենք հնարավորություն ունենք տեղափոխելու։ Եթե մենք սեղմում ենք Alt այս գործիքի վրա կամ Shift Alt, համապատասխան այս ծաղիկը տեղափոխվում է այս ծաղիկի հետևը։ Եթե սեղմում ենք Shift, ապա նա գալիս է սրա դիմաց։ Եթե սեղմում ենք Shift Alt, ապա նա տեղափոխվում է դեպի ետ այս ծաղիկի նկատմամբ, կողքի սիմվոլի նկատմամբ։ Հաջորդ գործիքը դա Symbol Scruncher tool-ն է, որը թույլ է տալիս տեղափոխել սիմվոլները դեպի կենտրոն եւ կենտրոնից դուրս, եթե մենք հիմա ընտրենք եւ սեղմենք, դուք կտեսնեք, որ նրանք մոտիկանում են կենտրոնի, իսկ եթե մենք սեղմենք Alt, ապա այդ մեր սիմվոլները կենտրոնից իրարից կհեռանան։ Մյուս գործիքը Symbol Sizer tool-ն է, որը թույլ է տալիս փոփոխել չափերը սիմվոլների։ Եթե մենք հիմա փոքրացնենք, ապա դուք կտեսնեք, մենք սեղմելով կարող ենք մեծացնել համապատասխան սիմվոլների չափերը։ Իսկ եթե մենք սեղմենք Alt, ապա մենք կարող ենք փոքրացնել նրանց չափերը։ Ավելացնենք, եթե դուք այստեղ սեղմում եք Shift-ը, ապա դուք պահպանում եք խտությունը ձեր եղած
սիմվոլների համար։ Հաջորդ գործիքը դա spinner tool-ն է, որը թույլ է տալիս պատտել համապատասխան սիմվոլը, ինչպես դուք հիմա տեսնում եք, եթե մենք մեծացնենք բրաշի չափը, ապա դուք կտեսնեք, որ մենք կարող ենք պատտել ամբողջ համախումբը սիմվոլների, եւ դուք կարող եք նկատել սլակը սիմվոլի վրա, որը եւ ամեն մի սիմվոլի վրա, որը ցույց է տալիս, թե ինչ ուղղությամբ են պատտվել։ Հաջորդ գործիքը իրենից ներկայացնում է symbol stainer tool-ը, որը ունի մեթոդներ այսպես միջինացված պատահական կամ որոշված օգտվողի կողմից։ Այստեղ նույնպես մենք, եթե ուշադրի լինենք, կարող ենք կարդալ, թե ինչ հնարավորություններ դուք ունեք, ասենք Alt-ը սեղմելով կամ Shift-ը սեղմելով։ Նրա գործողությունը, եթե մենք այստեղ ընտրում ենք fill, որևէ գույն, ասենք ընտրենք կապույտ գույն, եւ ընտրենք այս գործիքը, ապա այս գործիքով սեղմելով մենք կարող ենք փոխել տվյալ սիմվոլի գույնը։ Եթե մենք սեղմում ենք Alt, ապա մենք վերադառնում ենք նրա սկզբնական գույնին։ Գույնը, նրա գունավորումը փոխվում է դեպի այն գույնը, որը որ մենք ընտրել ենք որպես fill։ Եվ եթե մենք հիմա շարժվենք ծաղիկների վրա, ապա դուք կտեսնեք, որ մենք փոփոխենք նրանց գույնը։ Ընդ որում, եթե մենք սեղմում ենք Shift, ապա մենք պահպանում ենք այդ սիմվոլների հիմնական գույները, սև ու սպիտակը, եւ եթե մենք հիմա փոփոխենք, ապա նրանց մեջ կպահպանվեն այդ սև եւ սպիտակ գույները։ Այժմ սեղմենք Alt, որպեսզի դուք տեսնեք ինչպես կարելի է նրանց փոփոխել։ Եթե մենք հիմա իրան նորից բացենք, ապա այստեղ կարող ենք փոխել ինտենսիվությունը, ապա այստեղ կարող ենք փոխել սիմվոլի խտությունը, նաև իջացնենք ինտենսիվությունը, որպեսզի մեր մոտ գույնային փոփոխությունը լինի ավելի փափուկ։ Հաջորդ գործիքը, որ մենք ունենք, դա symbol screener tool-ն է, որը օգտագործում են թափանցելիությունը փոփոխելու համար, եւ եթե մենք ընտրենք այս գործիքը եւ սեղմենք համապատասխան սիմվոլների վրա, ապա մենք կարող ենք փոխել նրանց թափանցելիությունը։ Սեղմելով Alt-ը մենք կարող ենք վերադարձնել թափանցելիության սկզբնական արժեքը, որը դուք կարող եք գտնել այդ հնարավորությունը Alt-ի այս հուշումի մեջ, այս պանելի վրա։ Եվ վերջապես վերջի գործիքը Symbol Styler tool-ը հնարավորություն է տալիս ավելացնել ստիլեր սիմվոլներին, օրինակ եթե մենք այստեղից ընտրենք ստիլը եւ սեղմենք այս մեր սիմվոլների վրա, ապա մենք կավելացնենք այստեղ ստիլեր, ինչպես դուք տեսնում եք, հիմա մենք ավելացրեցինք մեր սիմվոլին ստիլեր։ Եթե մենք սեղմենք Alt-ը, ապա մենք, ինչպես այստեղ գրված, կքչացնենք այդ ստիլի ինտենսիվությունը, ազդեցությունը։ Եթե մենք սեղմում ենք Shift, ապա մենք պահպանում ենք այդ ստիլի միջին արժեքը։ Դա նշանակում է, որ եթե որևէ սիմվոլին դուք կիրառել եք ստիլ, ապա սեղմելով Shift-ը այս գործիքի աշխատելու ժամանակ դուք կարող եք փոփոխել այդ մեծությունը նրա միջին արժեքի շուրջը։ Այս գործիքների օգնությամբ կարելի է ստանալ հետաքրքիր զարդանախշեր, ինչպես նաև օգտագործել ձեր կրեատիվ աշխատանքում։